Երվահան, եկեք խոսենք ընտրություններից, ընտրությունից, իվերջո ոչ միայն այն պահով, որ տիմ ընտրություններ են տարբեր տեղերում, վերջին քանի տարում արդեն 2-3 տարի է մարդիկ անդադար ընտրությունների են գնում, արտակարգ եւ ոչ միայն, հիմա հետաքրքիր է, առաջին ընտրությունը կատարել է Աստված, առաջին ընտրությունը կատարել է Աստված. Ա դուք զգացիք, որ այդտեղ թակարդներ կան։ Ինչո՞ւ Աստված ընտրեց հենց հրեաների ազգը, որ փրկիչը այնտեղ ծնվի։ Դե ընտրությունն Աստված բարի մեջ իսկապես շփոթի մեջ կմտնեն ժողովուրդը, ինչ բարի մեջ մենք ուրիշ բան կտանք։ Ամեն մեկս էլ ընտրում ենք, չէ՞, ինչ որ իմ բան, ամեն մեկս իրոք տրված է, ընտրությունը ազատության չափանշը, ընտրությունը ազատության ձևաչափ է, այսպես ասած, երևի թե այդ բարերի մեջ ավելի ճիշտ։ Այդուամենայնիվ, Աստված ինչ որակներ հաշվի առավ հրեաների, ինքը ազգություն չուներ, չունի Աստված, ինչ որակները հաշվի առավ, երբ որ երկրագնդի վրա կային հին ցեղեր, գույներ, պարսիկներ, հայեր, արաբական ցեղեր, ու հրեաներ եւ այլն, եգիպտացիներ, ինչու հանկարծ որոշեց, որ պետք է փրկիչը ծնվի հրեաների մեջ։ Թե դրա նախապատմությունը շատ ավելի վաղուց է գալիս, երբ հրեականությունը որպես դեպքին ազգել չէր, ազգություն էլ չէր, եւ որևէ կերպավորված մշակութաձև էլ չուներ, որովհետև ընտրությունն Աստծո ավելի շատ կայացավ ընտրագույն մի մարդու վրա, Աբրահամի վրա, նա ով Ուրֆայից էր, Խարանից էր, հայկական լեռնաշխարհ է, միանշանակ, այսինքն ես արդեն իմ խոսքը հիմնականում ասեցի, այսինքն ընտրությունը ճիշտ է արել, ընտրությունը ճիշտ է, այսինքն Աստծո բնական ընտրությունը Աստված հատկապես նաև մեզ դրանով հուշում է, ինչ որ միտեղ ընտրությունը կարծեն արդարոր են, այսինքն արժեքի վրա տարանալ, որն է արժեքը, այսինքն անկախ նրանից ինչ ենք ընտրում, իհարկե պետք է արժեքը հաշվի առնել, արժեքը, այսինքն ոչ գինը, այլ արժեքը, դե միանշանակ այս շատ լավ բան, այսինքն ջալուտես վերջին շրջանում չի անգամ երեքի հետ միտեղ հանդիպելուց, նաև դա հիշեցի, մի այլ տեղ հանդիպելուց խոսում եմ արժեքների մասին, այս խղճ երեխեքը շատ դեպքերում մտածում որ ինչ-որ բանի գնի մասին եմ խոսում, այո, շատերը շփոթում են գին եւ արժեքը շփոթում են, եւ իսկապես ասենք, եթե վերցնում ենք, որ Աստված ինչպես այդ բոլորի մեջ կանգ առավ Աբրահամի վրա եւ ընտրեց նրան, Աբրահամը դարձավ Աբրահամ, ժողովուրդների հայր, եւ Աբրահամը որպես այդպիսին նախանշված չէ, որ որևէ մի ցեղի ազգի ներկայացուցիչ էր իբրև ընտրված, ուրեմն նշենք ընտրություն կատարելուց նախ եւ առաջ արժեք, այո, արժեք, ինչու հենց Մարիամին ընտրեց, որ նա ունենա Հիսուսին, այո, նրա բացառիկ սրբությունն արժեք համարվեց, եւ հետաքրքիրը հետաքրքիր, այսինքն ազնվությունը, նա սրբությունը բացառիկ է, նրա սրբությունն, ինչու, որովհետեւ նրա սրբության տեսակը ազնվության մեջ կարող են կայտեր ասել խոնարհությունը, նա իմանալով, որ պիտի բարձրյալի տարողունակ վիճակը իր մեջ ընդգրկի, եւ պիտի իր հետ կատարվի մի բան, որը մարդկային որևէ ուղեղի մեջ չի տեղավորվում, հասկանում էր, որ եթե հանկարծակի նման մի տեղեկությունը դուրս գա, եւ ինչպես պիտի իրեն հետ վարվի ժողովուրդը ըստ իրենց օրենքի, այնուամենայնիվ ես մնում եմ իրոջ խոնարհ, լավ հասկանալով, որ փաստորեն ինքը հետո պիտի Մարկարյանը, որ ասել ազգերն ինձ պիտի Երանի տան, եւ որտեղ Աստված ասում է իր աչքը խոնար զավակների վրա է պահում, այս այսինքն խոնարությունը եւ սրբությունը հաշվի առավ, այո, ուրեմն արժեքի մասին խոսեցինք, ընտրություն կատարելուց պետք է լինի նաեւ ազնիվ, սուրբ եւ խոնար, եթե այդ արժեքները ընտրյալը պետք է լինի խոնար, սուրբ եւ արժեքավոր, հա, Եթե մայր ու թե խոնարությունը, սրբությունը, ազնվությունը լուրջ արժեքներ են, դրա համար էլ հենց այդ արժեքը մենք չենք ասում, թե ինչ-որ ասում են գլուխդ կախ, բան լավագույն արժեքների նկատմամբ խոնարվել, միանշանակ մեծ արժեքների նկատմամբ, հոգևոր
իր ծառայությունը հաշվի առած մարդու աստվածային արժեքների արժե մարդ պետք է խոնարհ լինի նշանակ ոչ թե մեծամիտ ասենք օրինակ եթե վերցնենք դա բաղդատենք մեր կյանքին թե մարդը օրինակ դուք խոնարհաբար ծառայում եք քրական կյանքին Եվ դրա խոնար ծառան եք այդ ստատիկներ արժեքները ճիշտ հատկատուն արժեքը ճիշտ մատակարարող որ յուրականչուր գրչակ չդառնա գրող այստեղ մի բան էլ նկատենք շեշտենք ովքեր ընտրվում են իրենց ընտրողին իրենց ովքեր իրենց են ընտրել նրա նկատմամբ ունեն ինչ-որտեղ պարտականություն եւ պարտքի զգացում աստված եթե ինձ է ընտրել Ես պարտավոր եմ իմ ընտրողի նկատմամբ խոնարհ լինել եւ պահել իմ արժանապատվությունները։ Աշխարհի կառումով իհարկե դա նաեւ հոգեվոր առումով այդպես, այսինքն եթե վերցնենք ածվածաշնչային անգամ։ Ես ունեմ հոգեվոր ու աշխարհիկը ինչպես նկատեցիք։ Շատ համադրված։ Մտածել իրենք, գնում ենք ընտրությունների։ Որտեւ եթե մենք էլ ընտրում ենք Աստծուն, չէ՞ օրինակ մարդը որոշում է մկրտվել։ Այսինքն ինքը ընտրել է Աստծուն։ Ինքը որոշել է, որ պետք է թողնի այլևս իր հին սովորություններով, ինչպես առաքյալն ասում է, թողեք դեր հին սովորությունները եւ նոր մարդ դառնալն այստեղ կարեւոր ասում է, այսինքն դու ընտրում ես նոր մարդ դառնալու ճանապարհը, ընտրում ես Աստծուն։ Աստված էլ ասում է այդ առումով, պարտավորում է իր զավակների հանդեպ նրանց պահպանել եւ ասում է վերջին օրը նրանց հարություն տալ։ Այսինքն ով իրեն է ընտրել, հարության տիրոջը, նա էլ պարտավորում է նրանց հարություն տալ։ Հետեւաբար այդ դրածած փոխկապակցված պարտավորվածությունը կա։ Ինչու դրեց հենց նույն, երբ որ ուզում էր աշխարհը կործանել արդարության համար։ Դրա համար նույն արդար էր կոչում։ Ասում էր այդ արդար ծերը, հետևաբար շատ դուրջ է, այնտեղ այնպիսի արդարության բաղդատում կա, բացասում կա, ասում է, նա այնքան պարզորեն էր Աստծուն դիմում, այնքան պարզումակուր է նրա սիրտը, հետևաբար այդ կա խոնարհություն նույնպես, այսինքն Աստված ի սկզբանե ոնց իր հանդեպ ունեցած խոնարհին, այդքան Երեխային նման պարզությամբ Աստծուն նայող սիրտն էր փնտրում։ Դա մոր նրան արդար կոչեց եւ Նոյը որպես այդպեսին արդարների այդպես ասած գլուխ անցածավ նահապետների մեջ որպես արդար։ Էլի նշենք, ուրեմն արժանավորը խոնարհությունը սուրբը, արդարությունը, ամեն մի ընտրող, ընտրվող, անկարնից ով է իր ընտրողը։ Ձայն բազմած ձայն Աստծո։ Պետք է ունենա այդ որակները։ Չկա այդպես։ Պետք է այդ որակները ունենա։ Հա, որովհետև մենք բազմաթիվ անգամ տեսել ենք, որ այնուամենայնիվ ձայն բազմածը ձայն Աստծո չէ։ Մենք չէ մի բան փորձել ենք այդտեղ։ Դե դա էլ սատանայի գույություն ունի, չէ՞, որ խառնում է։ Գուցե սատանայի մատն է խառը։ Լավ, բերքիչ է լույս եկավ աշխարհ։ Փարքերեն։ Նա սկսեց ընտրել իր համար աշակերտներ։ Աշակերտ։ Ինչ սկզբունքով էր ընտրում։ Էլի պարտության ու արդարության։ Թողնելու ես համակարգն ասեմ։ Ընտրվել է մեկը վարչապետ կամ քաղաքապետ, իր գրասենյակն է հիմնում, չէ՞։ Ահա։ Ովքեր են գործադիմ լինելու։ Ինչ որակներով էր նա իր կադրերը ժամանակակից լեզվով ասած։ Ինչպես էր ընտրում դարձյալ, ինչ որակներ էր հաշվի առնում։ Եթե վերցնենք այդպիսի Պետրոսին, Այդքան գիտեք, այսինքն երբ որ մենք այդ առումով փորձենք իսկապես մտածել Հուդային, որ զավաճառի։ Հուդայի խնդիրներ ավելի շատ է, դա էի ուզում ասել, այսինքն Հուդայի մասը, այսինքն եթե մենք խոսենք արդարության, սրբության եւ ազնվության, խոնարհության մասերը, չէ՞, պետք է դեղ հապակայինք, հապա Հուդան, նա այդպես ասած նախասահմանված է դա անելու, որպեսզի նաեւ հետագայի համար այլ օրինակ լիներ, բայց Հուդան նաև այն օրինակն էր, որ կարող էր նաև չլիներ։ Դեր այր, ինչքան էլ նախասահմանված լինի, այդ նախասահմանվածի մեջ էլ պետք է տրամաբանություն լինի, չէ՞։ Ինչո՞ւ դրամա մարգարեությունը կատարում։ Հուդային, որը պետք է այնուամենայնիվ։ Նա ի վերջո ընտրում էր իրեն աշակերտներ, որոնք առաքյալներ դարձան։ Այո։ Ահա։ Ինչ հետաքրքիր է, ինչ սկզբունքով էր ընտրում Հիսուսը իր առաքյալներին։ Ոքեր հետագայում գնացին աշխարհի աշխարհ եւ այլն։ Հետաքրիր բան կա։ Երբ որ մենք նայում ենք մի քիչ ավելի աշխարհի աչքերով այս առումով, մենք տեսնում ենք, որ նա նախ սկսեց իր ընտանիքից։ Իր ընտանիքից։ Եվ իր բոլոր զարմիկներին գրեթե այդ առումով նաեւ իրեն առաքյալներ կոչեց։
12-ի մեջ էլ եւ 72-ի մեջ էլ հիմնականում իր իսկ բարեկամներն էին։ Եթե վերցնում ենք, իր մորաքրոջ տղաներն էին, հատկապես առաքյալների մեջ կային իր մեր այսօր աշխարհի կյանքում կոչվում է կոռուպցիա։ Չմոռանանք։ Հա, չէ, դառնում է։ Եվ այնտեղ ինչքան բացարձակ ազնվություն գոյություններ նրանցից յուրաքանչյուրի մասին։ Բացարձակ ազնիվ։ Հետաքրքիր ինչն է, որ Հուդան իր ոչ բարեկամներ եւ ոչ էլ իր ընտրատաշակետներ, Հուդան Հովանես Մկրտչի աշակերտներ, որ թողեց Հովանես Մկրտչի հետո, երբ որ գլխատի լուդին տարել արդեն, Հովանես Մկրտչի հետո, երբ արդեն բանտարկվեց, Հուդան եկավ Հիսուսի մոտ։ Եվ արդեն նախասամավարտը նրան ինչ անել եւ ինչպեսին լինելը։ Եվ նա հնարավորություններ խուսափելու, որովհետեւ բազմակի անգամներ նրան այդ հնարավորություն տրել, ընդ որում նա գանձապետներ այդ բոլորի, եւ հետեւաբար նրա մոտ էր գտնվում կայթակղվելու ամբողջ առիթը։ Կարող ենք ասել, որ քանի որ գանձապետ էր եւ այդ արծաթի կամ ոսկու հնչյունները շատ ախորժալուր էին, նաեւ մեղավոր բաներ են ծնել նրա մեջ։ Միանշանակ։ Ուրեմն, որպեսզի դու Հուդա չդառնաս, պետք է կարողանալ զսպել գայթակղությունները, այո։ Միանշան։ Ահա, տեսնում եք, մենք կամաց ընտրում ենք արդեն իրար հետ։ Ինչ որակներ են պետք։ Ընտրողի որակ են պետք, արդեն։ Այո։ Մեզ մոտ իրոք ընտրողի որակը շատ-շատ է պետք բարձրացնել ճշմարտության վրա, եթե իսկապես մենք մեր բազմաթիվ կորուստների մեջ բազմատեսակ կորուստներ, օրինակ, երբ որ ննջեցյալ ենք ունենում, մենք կորուստ բառը շատ դեպքերում չենք օգտագործում, ասում ենք բաժանվեցինք, մեզանից հեռացավ մեր հարազատը, բայց երբ երկիրը կորցնում, դա կորցնում ես։ Եթե երկիրը, երբ մարդիկ են, երկրին կհասնենք դեռ, որովհետև նախ հլա ընտրեք, տեսնենք ով է մեզ կործանում կամ դուրս բերում այդ կործանումից նոր։ Քիչ առաջ որ կես կատակ ես ասեցի կոռուպցիա, այդ օմենանի ուզում եմ բացատրել միտքս։ Հարցն այն չէ, թե դու ում ընտրեցիր։ Այո, կարող է նաև իմորակրոշ տղա լինել։ Այս կամ այն աշխատանքում, եթե նա մասնագետ է։ Միանշանակ։ Մտածեմ, որ կարող է հանկարծ ասեմ, թե ես իմ քենակալին ընտրեցի եւ ոչ թե մեկ ուրիշի, ուղղակիորեն այդ կամ պարզամիտ ձևով։ Ինձ թվում է ճիշտ չէ։ Եթե մարդը մասնագետ է եւ նվիրված է այն գործին, որով ես կոչված եմ, ինձ հետ լույս եք հաշելու, իրապես լույս եք, ուրեմն ինչ կա։ Մենք գտանք այդ բառը՝ նվիրում։ Ուզում եք իմանալ աշակերտներին ինչպիսի սկզբունքով նա ընտրեց նվիրումը։ Դա քիչ ի՞նչն է։ Իր հոր կողմից, այսինքն աշխարհիկ մասով Հովսեփը, որ իրեն հայրության խնամքն էր վերցրել, չէ՞, մանկության ժամին, աստվածահայր կոչված Հովսեփը, որ Մարիամի նշանածն էր, Հովսեփը ուներ 4 զավակ, որոնցից մեկը Հակոբոս տիառն եղբայրը 12-ի մեջ չէր, բայց դարձավ Երուսաղեմի պատրիարքը առաջին, եւ նա ինքը խաչով օրհնել էր բերեց այդպես ատատ աշխարհ եւ խաչի միջոցով, ու ինքը տարավ պատրոն Երուսաղեմի առաջին տաճարի կառուցողը պատրոնի կետակու հետ միասին, սակայն ամբողջ քանտրի մեջ նվիրման ոգին էր, որ մարդիկ գիտակցում են 12-ը եւ ապա հետագայում նրանցով ղեկավարվող 72-ը հստակ գիտեին, որ իրենք գնում են ինչի ճշմարտության ավետարանը տալու մարդկանց, ընդ որում նահատակության գնով էին պատրաստ դա ասելու, որը որ այսօրվա չափանիշով ասած որևէ ընտրվող այդ պատրաստակամությունը չի հայտնում մեզ։ Ես ոչ քան նկատում եմ, թե ավետարանը քաղաքականացվեցի, այդպես ասած ես մի քանի վարկյան։ Թե ավետարանը։ Դեր քաշեցիք դրան։ Եկեք անկում պատմության մեջ նրանք, ովքեր բացարձակ ճշմարտության են հետևում, չարուժերի կողմից այնուամենայնիվ շատ դաժան պատիժեր ունեն։ Ահա։ Վերցնեք թեկուս Հովանես Մկրտչին։ Նա իվերշո չեր։ Պատուս գումիրեն, թուլեր տալ իրեն տիրակալի հասցեին ասել բաներ նրա վարքի մասին, եւ պատահանջ կան չէր, որ վրիժառության զոհ դարձավ։ Երևի թե դրանից դաս առնելով են հիմա նրանք, որքեր
այսօր ընտրարշավի մեջ են, մեկը միսի վատ բան չեն ասում, միայն իրենք է իրենց գովում, վախենում են էլ ասեն հանկարծ, այս ինչը կաշարակեր է կամունակ չի։ Գովվատը նա չէ, ով ինքն իրեն է գովում, այլ որ ուրիշներն են իրեն գովում, եւ ասում ընտրվատը նա չէ, ով ինքն է իրեն ընտրում, այլ նա, ով կընտրի նրան։ Հետևաբար մենք մի տեսակ հոգևոր ավետարանական կյանքի իրական քրիստոնեական հիմքերից մի քիչ շատ ենք հեռացել։ Դրա համար այսօր մարդիկ համ ընտրողները եւ միևնույն ժամանակ դրանց մեջից էլ ընտրվողները մի քիչ շատ են բարձրաձայն խոսում իրենց տեսակի, որակի, կարողությունների, անելու հնարավորությունների մասին։ Որևէ մեկը չի ասում ըստ տիրոջ կամքի, եթե ընտրվեցի, պարտավորվում եմ, ասենք, Աստծո ողորմությամբ ու դրա տված իմաստությամբ առաջնորդել, եւ փորձի ճշմարտությունը հասկանալ, գնում է ինչ-որ մի ծանր գործի, եւ հատկապես շատ կարեւոր է, որ ավետարանի խոսքն այսպիսինն է, երբ որ շատ լավ ենք հիշում, չեմ, բայց երբ Քրիստոս լսեց ու հասկացավ հոգով, թե աշակերտին ինչի շուրջ են վիճում, աշակերտների վեճ կա, նրանք լսեցի, որ Քրիստոս ասում է, թե ես պիտի գնամ Երուսաղեմ եւ պիտի խաչը հանենին եւ ես պիտի մեռնելուց հետո 3-րդ օրը հարություն առնեմ, նրանք մտածում են, որ արդեն իրենց մեջից ինքը դուրս է գալիս, իսկ ով է ղեկավարելու իրենց, եւ այս խնդիրը տարավ նրանց մետին գտնելու հանգամանքը։ Քրիստոս դա կանխեց մի անգամից, նախ մի օրինակով Հուկասի մեջ ասում է, թե երեխա վերցրեց հետ ու կանգնեց հետ ու ասում է, այս երեխային կընդունի, այսինքն այդպես պարզ, այդպես չիտակ, ով ձեր կրտսերնը, նա պիտի ձեր համար մեծ կոչվի, որովհետև ասում է, ես ձեր մեջ մեծն եմ, բայց ես եկել եմ ձեզ ծառայության, եւ հետեւաբար ծառայության ոգին է տալիս Քրիստոս։ Մեր իրականության մեջ կարծես դա չենք կարողանում գտնել, պատրաստակամությունը, ծառայության, բոլորը իրենց տված իշխանությունը համարում են իշխելու խնդիր, այնինչ Քրիստոս տվեց, որ իշխանությունը ծառայության համար է, այսինքն ուսուցիչը իշխանություն ունի սովորեցնելու, հոգևորականը իշխանություն ունի ծառայելու, հոգևոր կարիքները հոգալու, վարորդը իշխանություն ունի մեքենան վարելու, մարդ տեղափոխելու։ Այդ բոլոր այդ ձեր թվարկածները դարձան ծառայում են ինչ-որ մեկին, հանրությանը, տվյալ անձի եւ այլն։ Դա բնական է, տվյալ դեպքում։ Ծառայում են ավելի գլխավոր, այսինքն դու իշխում ես լծակների, որոշ հնարավորությունների, բայց ծառայում ես ավելի վեհ, ավելի մեծ բաների։ Այո, սակայն էլ եմ ասում, այստեղ իշխանության խնդիրը այնպես ինչպես Աստծո արդարությունը մարդու արդարության հետ չի համատրվում երբևիցե, որովհետև Տերը միշտ խնդրում է մեզ խնդրել նախ ասում Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը, եւ աշխարհում ինչ որ ուզում եք ավելիով պիտի տրվի ձեզ։ Երբ որ մենք այս կերպ չեն կարողանում հասկանալ Քրիստոսի խոսքը, քրիստոնեությունը մեզ համար չի դառնում արդեն կենսակերպ, դառնում է պարզապես, ոնց որ շատերն էս վերջին ընթացքում հանկարծ հիշել են եկեղեցու տեղը, պահ տեսնեք, ա բա ոնց պետք է գան, տենան, վերջը ժողովուրդը հավաքվում է այնտեղ, պետք է գան իրենց ցույց տան, չէ՞։ Դա բնական երևույթ է, ըստ երևույթին, բայց նաև սատանան է կարծես դրդում, ես չեմ հավատում նրանց աղոթներին, մեծ մասի, այդպես ասեմ, իսկապես մեծ մասի աղոթներին չեմ հավատում, չեմ հավատում, որ նրանք քրիստոնեաբար են վարվելու։ Բանն այն է, որ մենք հաճախ այսպես խոսում ենք, թող հանկարծ նրանք, ովքեր հետևում են մեր թեմային, չմտածեն, թե հեքիաթներն ուզում ենք իրականության վերածել եւ այլն։ Քրիստոնեական գաղափարախոսությունը ըստ ինձ եւ ավետարանը շատ խորհուրդ խրատներ ունի իր մեջ, մակրագործված օրինակներ, որոնց օրինակ դրա վերցնելով, կոպիտ ասած շաբլոնը վերցնելով, երբ որ ուզում ես այդ շաբլոնը դնել այս կամ այն անձի վրա, տեսնում ես նա որտեղ է շեղված։ Փիլիսոփայությունն ըստ ինձ դա է, այլապես մեղասու կասենք էս հեքիաթներն ինչ կապ ունեն այսօրվա մեր իրականության հետ։ Չէ, այդպես չէ, որոշի չա դրել, այդպես չէ, մենք մի կողմ ենք թողել, եղել է, չի եղել, բայց այն հզոր գաղափարական ներուժը, որ կա ավետարանում, թե ինչու պատահական չէր, որ ես այդպես սկսեցի, առաջին ընտրողն Աստված էր եւ ընտրեց, ինչը հաշվի առավ, որ ընտրեց, արդյոք մենք գնում ենք ընտրությունների, կարողանում ենք դա հաշվի առնել, թե զուտ այն բանի համար, որ իմ օրաքրոջ տղան է, իմ քենակալի ընկերն է,
Եղբայր, դու քո քենակալին կամ մորաքրոջդ այդ պահին բավարարեցիր, բայց կրակը գցեցիր ամբողջ մի ժողովրդի եւ քո երեխաներին նույնպես։ Հա, նրանց ապագան նույնպես։ Ինչ որ, այսինքն դու ընտրելուց մի հատ մտածիր։ Մտածիր, թե ում ես զայն տալու։ Դա ընտրությունն այն բանի համար չէ, որ ես լավամարտ դառնամ իմ հարևանի կամ իմ Առավելաբար ոս առաջարկը մարդահաճությունից ասում է հեռու մնացեք, որովհետև մարդահաճությունն ասում է աստծո դեմ ըմբոստություն։ Որքանով ես տվյալ մարդուն զայն տալիս, որքանով է ազնիվ ապրել, որքանով է խոնար եղել, թե գորոզա մտածել է։ Գիտեք, հետո մի ուրիշ խնդիր էլ կա, Խալաթյան, ինձ թվում է մենք նաև մոռանում ենք ժամանակի ընթացքում եւ այդպես վարվել, ճշմարտությամբ վարվել, ճշմարտությունից հետո աղոթել տիրոջը, որպեսզի այդ մարդուն պահի այն արժեքների մեջ, ինչքան որ ես գիտեմ։ Օրինակ, հասկանում եմ, որ այն մարդը սուրբ է, խոնարհ է, լավն է, ուրեմն խնդրում եմ տիրոջը անընդհատ այդ զորության մեջ պահի, շնորներով առատ պահի, որպեսզի կարողանա ղեկավարել ու առաջ մտնել։ Մյուս կողմից, եթե մենք արժանավոր մարդ ենք ընտրում, հետագայում էլ նրան հարգում ենք եւ պահանջում ենք, գիտենալով որ նա կարող է անել կամ թերացնել, եւ նայել այդ պահանջից չի խուսա։ Իսկ եթե անարժան մարդու է, ասես դե հա դե ախպերս ասավ սրան զայն դուր տվեցի մի կրակն է գնել, ինչու եղբայր, կարելի է չէ այս գլխից արդեն դեռ ժամանակ կա մտածել, թե դու ում ես քեզ հանձնում այդպես կոպիտ հնչեց գուցե, ես իմ բախտը, իմ տունը, իմ բակը, իմ ժողովրդի բախտը, իմ համակարգացում, իմ հարազատների, իմ երեխաների, թորների, քրոջ սախպորս բախտը ում եմ հանձնում, դա էլ բախտի բանը չէ։ Եթե ամենայնիվ այնպիսի մի փոս է, որ մեքենաները ստիպված են լինում փախցնել փոսից ու գալիս է խփում է հարազատի սպանում է, վարորդն էլ մեղք չունի, չի նկատել, կամ եթե ճանապարհներն այնպես սառած են ամեն տարի լինում, որ մարդ չի կարողանում ոչ մեքենավարել, ոչ քայլել, դա ուղղակիորեն ազդում է մարդկանց վրա։ Փորձեք սոցիոլոգիական հետազոտություն անել, թե ձմեռը քանի մարդ որտեղ է ոտքը կոտրել, դա ով է մեղավորը, այդ քայլողը մարդը չէ, մեղավորը այնքանը, որ այդ դրան ձայն տվեց, ում ձայն տվեց։ Մենք այնուամենայնիվ դրա համար ես հենց կներեք, ասում էի, որ ի՞նչն է հաշվի առնում ընտրելուց Աստված, մտածեք, թե Աստված, երբ որ դու ձայն ես տալի, եթե դու հավատացյալ ես, խրախուսում է քեզ, որ այսինչ մարդուն ձայն տուր, թե չի խրախուսում։ Գիտեք, արտահայտության տարբերակը նույնն է։ Թե չէ գեղեցիկ բոլորս է խոսում։ Աստված թողել է նաև նրան, որ մենք իրեն ապավին ենք տվյալ դեպքում, ով էլ որ կլինի ղեկավարը նրա համար, այո, Աստված որոշակի առաջնորդություն է արել աղոթի նրա համար։ Այո։ Մենք մեր տեսակի մեջ, երբ որ մենք այլևս դարել ենք ընդամենը արժեքների զուրկ մի ամբողջ ճակատություն եւ ձգտում ենք կարծես թե չունենք այդ արժեքները վերարժեւորելու, հասկանալու եւ այլն, պարզ չէ որ մեր միջից արժեքները գնահատող մեկը չպիտի դուրս գա, որ փորձի իսկապես վերափոխել ինչ որ բաներ կամ փորձել իշխանաբար տեր կանգնել այդ արժեքներին կամ առաջնորդել նման բաների մեջ, որակական տեսակ պիտի փոխվի ամեն դեպքում, ասում եմ, եւ կարծես թե մենք էլ իսկապես արժանի ենք լինում նրան, ինչ որ ընտրվածը կամ ինչ որ եկատը իշխանության գլուխ։ Կարծում եմ, որ Աստծո խոսքը, որ ասում է, չկա իշխանություն, որ Աստծոս չլինի, այսինքն Աստված ինչ որ ձևով ներադրի, որտեղ եթե մենք համարենք, որ Աստված պատժում է, պատժելուց մարդու խելքն է առնում, չէ՞։ Այո, եւ պատուրեն մեզ խելքը առնում է, գնում է ես ասում ու մեզ։ Ուտյանը բել մեզ բազմաթիվ եմ ասում, հիմա կորուստների մեջ անդառնալի արժեքների համակարգի անդառնալի վիճակի մեջ, քրթական համակարգում սխալների մեջ, որոշակի բաների մեջ մեզ եւ մեր կողքին դրած հարևանների միջոցով մեզ ուղղության է բերում Աստված, թե ինչպես պետք է անել, որ ավելի կարող լինել այս կամ այն գործի մեջ, գնահատել սեփական կարողություններ եւ այդպես գործի գործ դնել, որպեսզի ուժերից ավելի մեծ վեր բաներ չփորձես խոստանալ եւ նաեւ անելու պահին չկարողանալ ոչինչ անել, ավելի իրատես լինել։ Երբեմն կարդում ես նրանց նախատրական խոստումները, ծանոթանում ես, ծիծաղելի է, իրենք իրենց ասածին հավատում են, որ կարողանան այդպիսի բան անել, խոստանալ ֆանտազիայի ժանրից, այո, խոստանալ չէ կարելի։ Եվ եթե ընտրությունից առաջ նորից հետ դառնամ իմ ասածին, մի հատ մտածեք, եթե ես հավատացյալ եմ,
Աստծո սրտին, ինչպես ասում են ժողովուրդը, դժար չի գալիս, որ ես այսինչ ձայն եմ տալիս. Կկարողանա արդյոք, կկարողանամ ես իմ երեխային գնահատանել մանկապարտեզ հույսով, որ նա կշտանալու է և լավ է դաստիարակվելու, լավ է խաղալու, կկարողանա այդ մարդը կազմակերպել նախադպրոցական ուսումը, կկարողանա դպրոցական ուսուցումը, կկարողանա աշխատանքի և այլ հարաբերություններ, ի վերջո մենք համակեցությամբ ենք ապրում։ Միանշանակ, ինչ խոսք։